Привет! Այսօր գիշեր և վաղը ցերեկը Հայաստանում եղանակ ընդհանրապես չի դզում։ Սևանալը ճում ցուրտ է, մոտելում լավ է, բայց թանկ է։ Դիլիջանի պավարոտների ցիրտը սխառնում է։ Արավերդի Ստեփանավան չէ մեղը չեմ էլ ուզում։ Լորի Փամբակում անձրևացեղ։ Գագ ջան, պակրիշկի քդ քաչալ ազգուշ կրմես։ Ճոն։ Լուշան։ Գանիս եմ իլ իղկ։ Ոպշիմ, Երևանում էլ ինչպես միշտ էլի։ Դե, Յարմրկեքում շապատ կիրակի խեղտոցա։ Կարապիլեքում կարապներից բացելի կծիր, շոգ։ Դե, մի վեքում էլ ախարը կանդիշնից չկա էլի կագնազլով։ Ոպշիմ, ես էլա։ Dancing.